սիրող մարդ է, նա փնթույություն էլ կընդունի։ Չէ, եթե նա փնթի է, նա իրեն չի սիրում։ Ուրիշ բան, որ նա կարող է ցույց տա, որ նա իրեն սիրում է։ Այդ կարգի մարդուն ես մի հատ վարժություն ունեմ, բանավոր, որ հարցնում եմ 10 բալանի սանդղակով դու քեզ քանի բալ ես սիրում։ Այդ մարդը կարող է ասի 10 բալի։ Ոչ, դա իրականությանը չի համապատասխանում, որովհետև 10 բալի սիրողը ամենակարևորը սիրելու գրավականը որն է, որ մարդը չի տանջվում, նա լավ է ապրում, նա գնում է դեպի երջանիկ ապրելու, այսինքն նա եթե իրեն սիրում է, իր կյանքում լինում են խոչընդոտներ, ինչ որ հարցեր են լինում, նա այդ հարցերը հաղթահարում է, շարունակում է, որ իրեն կոմֆորտ լինի, իրեն լավ լինի, որ նա իրեն լավ զգա այս կամ այն սիտուացիայում։ Հասկանում եք, այստեղ այդ պահերը կան, այդ դա է իրեն սիրող մարդը։ Նա իրեն ցավ չի պատճառում։ Մենք ում որ սիրում ենք, մենք իրեն չենք ցավացնում, չէ՞, բայց շատ հաճախ, այդ արդեն մեծ տարիքում, փոքր տարիքից մենք արդեն դուրս եկանք, մեծ տարիքում անձը ինքը իրեն է ցավը պատճառում։